Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ձեղել Էստոնիայի Հանրապետության վարչապետ Կայա Կալասին պաշտոնը վերստին ստանձնելու արդիվ։ Ուղերձում ասված է. Ձերդ գերազանցություն ջերմորեն շնորհավորում եմ ձեզ Էստոնիայի վարչապետի պաշտոնը վերստին ստանձնելու կապակցությամբ։ Ցանկանում եմ գոհունակությամբ արձանագրել Էստոնիայի եւ Հայաստանի միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակը եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցության դրական դինամիկան։ Մենք բարձր ենք գնահատում Էստոնիայի պատրաստակամությունը Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումներին եւ կառավարման բարելավման աջակցելու գործում։ Կարևորում ենք նաեւ Էստոնիայի որպես Եվրոպայում Հայաստանի կարևոր գործընկերներից մեկի անվերապահ աջակցությունը Հայաստան-Եվրամիություն գործընկերության հետագա զարգացմանը։ Մաղթում եմ ձեզ եւ երկրի նորաստեղծ կառավարությանը արգասաբեր աշխատանք եւ նորանոր ձեռքբերումներ, իսկ Էստոնիայի բարեկամ ժողովրդին խաղաղություն եւ բարգավաճում։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղեր ձեղել Սիերա Լեոնեի Հանրապետության նախագահ Յուլիոս Մաադա Բիոին Սիերա Լեոնեի ազգային տոնի անկախության օրվա կապակցությամբ։ Ուղերձում ասվում է. Հայաստանը կարևորում է Սիերա Լեոնեի հետ շփումները, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ հարթակներում։ Հուսով եմ, որ համատեղ ջանքերով կխորացնենք երկու երկրների միջև առկա հարաբերությունները, իշխան մեր ժողովուրդների։ Մաղթում եմ ձեզ հաջողություն եւ ամենայն բարիք, իսկ Սիերա Լեոնեի ժողովրդին հարատև խաղաղություն եւ բարեկեցություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը շրջափակելու պայմաններում անհրաժեշտ է համարում Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք հրատապարակելության գործողումը։ Փաշինյանն այս մասին հայտարարել է կառավարության այսօրվա նիստի իր ելույթում։ Վարչապետը շեշտել է, որ ամեն օրվա հետ ավելի ու ավելի է անհրաժեշտ դառնում Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում ավելի լայն միջազգային ներկայությունը։ Ադրբեջանի ջանքերը Լեռնային Ղարաբաղը վերածելու հայության նոր կառափնարանի պետք է կասեցվեն եւ սրա միակ հուսալի ճանապարհը միջազգային լայն մանդատ կրող ներկայացուցիչների ներկայությունն է Լեռնային Ղարաբաղում։ Որպես առաջին քայլ անհրաժեշտ է Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք հրատապարակելության գործողումը, նշել է Փաշինյանը, հավելելով. Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը պետք է վերահսկողության տակ պահի Լաչինի միջանցքը եւ այսպիսով ապահովի միջանցքի բնական գործունեությունը, այսինքն բացի Ռուսաստանի Դաշնությունից որևէ մեկը Լաչինի միջանցքում վերահսկողություն չպետք է իրականացնի, Ադրբեջանն էլ չպետք է խոչընդոտի միջանցքով ազատ երթևեկությունը։ Սա ճշգրիտ այն է, ինչ նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ։ Փաշինյանը ավելացրել է, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է դառնան Ստեփանակերտի եւ Բաքվի միջև բանակցությունների առարկա միջազգային ֆորմատի շրջանակներում։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի երեկվա հայտարարության առ այն, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքը պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Կարող եմ ասել, որ Ռուսաստանի Դաշնությունը իր դիրքորոշումը հստակ ներկայացրել է ապրիլի 24-ին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հրապարակած հայտարարությունում։ Ներկայում ինչպես խաղաղապահ զորակազմի, այնպես էլ քաղաքական մակարդակով գործադրվում են անհրաժեշտ ջանքեր Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակի կարգավորման եւ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթների կատարմանը վերադարձի վերաբերյալ։ Եվ իհարկե սկզբունքայնորեն կարևորում ենք, որ պաշտոնական Երևանն իր ներդրումն ունենա փոխընդունելի հանգուցալուծումների որոնման հարցում, ասել է Զախարովան։ Հիշեցնենք, Ադրբեջանը ապրիլի 23-ին խախտելով Եռակողմ պայմանավորվածությունները, ապօրինաբար անցակետ է տեղադրել Լաչինի միջանցքում ռուսական խաղաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում։ Հաղորդվել է, որ ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը շարունակում է Հակարիի կամուրջ բացելու շուրջ բանակցությունները, մինչդեռ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստաընկերության լուրերին տված հարցազրույցում ասել էր. Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Ադրբեջանի ստորագրությամբ Լաչինի միջանցքն ամբողջությամբ հանձնվել է Ռուսաստանի Դաշնությանը, եւ այս պահին Լաչինի միջանցքի ամբողջ պատասխանատվությունը տեղի ունեցող բոլոր իրադարձությունների պատասխանատվությունը կրում է Ռուսաստանի Դաշնությունը, որովհետեւ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։
Կառավարությունը այսօր վանիստում որոշել է փոփոխություն կատարել 2023 թվականի բյուջեի մասին օրենքում եւ Արցախի կառավարությանը միջպետական վարկ տրամադրել։ Ներկայացվող նախագծի նպատակը հետպատերազմյան ժամանակահատվածում Արցախի տարածքում ստեղծված սոցիալական լարվածության մեղման համար լրացուցիչ ֆինանսավորում տրամադրելն է։ Նախագծով նախատեսվում է 2023 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից տրամադրել միջպետական վարկ Արցախին 3.5 միլիարդ դրամի չափով։ Հետպատերազմյան ժամանակահատվածում Արցախի տարածքում ստեղծված սոցիալական լարվածության մեղմանն ուղղված լրացուցիչ ֆինանսավորման համար։ Կառավարության պարտքը 2022 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմել է 3 տրիլիոն 969 միլիարդ դրամ կամ 10 միլիարդ 86 միլիոն դոլար։ Պարտք հնա հարաբերակցությունը էականորեն նվազել է կազմելով 46.7% կանխատեսված 62%-ի փոխարեն։ Նիստին այս մասին տեղեկացրել է ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ 2022 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությանը հավանություն տալու մասին հարցի զեկուցմանը։ Հովանիսյանը հիշեցրել է 2022-ի ապրիլ ամսից դեպի Հայաստան մարդկանց ներհոսքի զբոսաշրջության զգալի ավելացման և ՏՏ ոլորտի ընկերությունների Հայաստան տեղափոխվելու արդյունքում տնտեսական ակտիվության աճի տեմպերը կտրուկ ավելացել են, հատկապես ծառայությունների ոլորտում։ Արդյունքում 2022 թվականին գրանցվել է 12.6% տնտեսական աճ։ 2021-ի համեմատ գրեթե բոլոր հարկատեսակների գծով արձանագրվել է մուտքերի աճ, բացառությամբ մաքսատուրքերի գծով մուտքերի։ Հովանիսյանը նշել է նաև հարկաբյուջետային քաղաքականության ջանքերը թույլ են տվել ապահովելու հնայի համեմատությամբ պետական բյուջեի պակասուրթի նվազում։ Արդյունքում բյուջեով նավորված հնայի նկատմամբ 3% պակասուրթը տարվա ընթացքում վերանայվել և փաստացի կազմել է 2.1% նախորդ տարվա համեմատ նվազելով 2.5%-ային կետով։ 2021 թվականի համեմատ զգալիորեն փոխվել է պակասուրթի ֆինանսավորման աղբյուրների կառուցվածքը։ Պետական բյուջեի պակասուրթի նվազման բարձր տնտեսական աճի և փոխարժեքի արժևորման պայմաններում կառավարության պարտք հնա հարաբերակցությունը էականորեն նվազել է կազմելով 46.7% կանխատեսված 60.2%-ի փոխարեն։ Կառավարության պարտքը 2022-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմել է 10 միլիարդ 86 միլիոն դոլար։ Ընդ որում կառավարության արտաքին պարտքը նվազել է և դրամային, և դոլարային արտահայտությամբ։ Եզրափակել են նախարարը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի համազեկուցողները դարձյալ կոչ են արել վերականգնել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը և բոլոր վեճերը լուծել խաղ աղճանապարով։ Վերահաստատում ենք 2022 թվականի դեկտեմբերի 16-ին հրապարակված մեր կոչը՝ վերականգնել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը, և հիշեցնում ենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանի 2022 թվականի դեկտեմբերի 21-ի որոշումը, համաձայն դատարանի կանոնակարգի 39-րդ կանոնի և արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի հրամանը։ Վերջինս նշում է, որ Ադրբեջանը պետք է ձեռնարկի իր տրամադրության տակ եղած բոլոր միջոցները, ապահովելու մարդկանց տրանսպորտային միջոցների և բեռների անարգել տեղաշարժը Լաչինի միջանցքի երկու ուղություններով, նշել են համազեկուցողները։ Հայտարարությունում նաև նշվում է, որ Հայաստանը դիմելու է արդարադատության միջազգային դատարան ապրիլի 23-ին Լաչինի միջանցքի երկայնքով անցակետի տեղադրման հարցով։ Կոչ ենք անում Ադրբեջանին ու Հայաստանին զերծ մնալ ցանկացած միակողմանի քայլերից, որոնք կարող են ավելի բարդացնել բանակցային ջանքերը, որոնց Եվրամիությունը աջակցում է ամենաբարձր մակարդակով և Հայաստանում Եվրամիության առաքելության ներկայությամբ։ Կոչ ենք անում ակտիվացնել սահմանային հարցերի շուրջ բանակցությունները և բոլոր վեճերը լուծել խաղաղ ճանապարով, նշված է հայտարարությունում։ Համազեկուցողները նաև նշում են, որ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի զեկուցող Փոլ Գավանը փորձել է նաև մուտք գործել Լաչինի միջանցք անմիջապես տեղում ծանոթանալու իրավիճակին։ Իսլանդիայի արտաքին գործերի նախարար, Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահ Թորդիս Քոլբրոն Ռեյքֆրոդ Գիլֆաթոդիրը իսլանդական նախագահության անունից ԵԽԽՎ գարնանային նստաշրջանին ապրիլի 25-ին հանդես է եկել ուղերձով։ Facebook-ի Հայաստանը Եվրոպայի խորհրդու մեջը տեղեկացնում է, որ հարցու պատասխանի ժամանակ Իսլանդիայի արտաքին գործերի նախարարը անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղին, նշելով, որ ընթացիկ հումանիտար իրավիճակը անհանգստության առիթ է։
Տիկին Գիլֆադոթիրը վերահաստատել է հունվարի 19-ին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահության անունից արված հայտարարությունը, կրկին կոչ անելով վերականգնել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունը, նշված է հաղորդագրության մեջ։ Ըստ աղբյուրի նախարարը հիշատակել է հակամարտությունը խաղաղ ճանապարհով կարգավորելու, Ադրբեջանի և Հայաստանի կողմից ստանձնած անդամակցության հանձնառությունը, կոչ անելով հավատարիմ մնալ այդ հանձնառությանը և հարցերը կարգավորել երկխոսության միջոցով։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հաստատել է գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովի նշանակումը Արցախում ռուս խաղաղապահների նոր հրամանատարի մասին պաշտոնում։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Գեներալը հրամանատարական պաշտոններ է զբաղեցել Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում, եղել է ցամաքային զորքերի հրամանատարի տեղակալ, օթադեսանտային զորքերի հրամանատարի տեղակալ, 2020 թվականի հուլիսից եղել է նախարարի խորհրդական, մասնակցել է Չեչնիայի առաջին և երկրորդ պատերազմների մարտական գործողություններին, Սիրիայում Ռուսաստանի ռազմական գործողությանը, 2014-ին ստացել է գեներալ գնդապետի զինվորական կոչում։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահը ստորագրել է ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սեյրան Հայրապետյանի լիազորությունները դադարած համարելու մասին արձանագրությունը։ Այս մասին հայտնում են Արցախի ազգային ժողովի լրատվության և հանրության հետ կապերի բաժնից։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնից շտաբ վիրահատական միջամտություններ պահանջող ախտաբանությամբ 12 անձ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Ինչպես հաղորդում են Արցախի առողջապահության նախարարությունից, 6 բուժառուներ, ովքեր պետական պատվերի շրջանակներում ուղեգրվել են Հայաստան բուժում ստանալու համար, ուղեկցողների հետ վերադարձել են Արցախ։ Արևիկ բուժմիավորումում 5 երեխա գտնվում է նորածնային և վերակենդանացման բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 7 բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 2-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել ընդհանուր 365 հիվանդ։ Ապրիլի 26-ին Երևանում կայացավ ՀԱՊ կանթամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազման իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի հերթական նիստը։ Նիստին մասնակցում էին ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը, ներքին գործերի նախարարի խորհրդական Վարդան Մովսիսյանը, ՀԱՊ կանթամ պետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի իրավասու մարմինների ղեկավարներ, ինչպես նաև ՀԱՊ քարտուղարությունը։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը, ողջունելով ներկաներին, ընդգծեց թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ուղղությամբ համակարգող խորհրդի կողմից կատարվող աշխատանքների կարևորությունը։ Քննարկվեց թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի կանալ արագ տարածաշրջանային հակաթմրանյութային գործողության նախապատրաստման հարցը, որի միջազգային համակարգող շտաբը տեղակայվելու է Հայաստանի Հանրապետությունում։ Քննարկվեցին նաև 2022 թվականին ՀԱՊ կանթամ երկրների տարածքում թմրամիջոցների հետ կապված իրավիճակի փոփոխության հիմնական միտումները և 2023 թվականի առաջին կիսամյակում փոփոխությունների կանխատեսումները։ Մասնակիցները ներկայացրին նաև հավաքական անվտանգության տարածաշրջանում թմրամիջոցների ապօրինի շրջանառության իրավիճակային գնահատականը, նկատի ունենալով Աֆղանստանում տիրող լարված իրավիճակը։ Խորհրդի նիստում նրանք կարևորեցին տեղեկատվական հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործմամբ կատարվող թմրահանցագործությունների հակազման ուղղությամբ ՀԱՊ կանթամ պետությունների իրավասու մարմինների հնարավորությունները և նշված բնագավառում համագործակցության զարգացման հեռանկարները։ Նիստում մասնակիցները կարևորեցին թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ոլորտում ՀԱՊ կանթամ պետությունների իրավասու մարմինների ջանքերի սերտ համակարգման անհրաժեշտությունը։ Խորհրդի նիստի ավարտին ստորագրվեց նիստի արձանագրություն։ Օրերս Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Զվարթնոց բաժնի աշխատակիցները, Արմենիա միջազգային օդանավակայաններ, ընկերության Զվարթնոց օդանավակայանի ուղևորային համալիրի մաքսային հսկողության գոտում, Արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցների հետ համատեղ մաքսային զնման են ենթարկել Միլան-Երևան ավիաչվերթով Հայաստանի Հանրապետություն ժամանած երկու քաղաքացու պատկանող ուղեբեռները, ովքեր ընտրել էին մաքսային հսկողության կանաչ ճյուղի ընթացակարգը։
Քաղաքացիների թվով 5 ուղեբեռի նկատմամբ իրականացված մաքսային հսկողության արդյունքում վերջիններից մոտ հայտնաբերվել է չհայտարարագրված ընդհանուր 76 անուն ապրանք, բրենդային հագուստ, օծանելիք, ժամացույցներ և այլ աքսեսուարներ։ Հայտնաբերված ապրանքի ընդհանուր արժեքը գերազանցել է 50 միլիոն դրամը։ Միլանից Երևան ժամանած քաղաքացիների մոտ չհայտարարագրված ապրանքներ հայտնաբերելու փաստով ՎԵԿ մաքսանանգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից կազմվել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հայաստանի Հանրապետության մաքսային կարգավորման մասին օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով և տրամադրվել ՎԵԿ իրավաբանական վարչություն։ Աբովյանի համայնքային գրադարանում օրերս կազմակերպվել էր գրական հանդիպում։ Գրադարանի տնօրեն Սոսե Բարսեղյանի հրավերով Աբովյանում էր բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Հայաստանի գիտության վաստակավոր գործիչ Սամվել Մուրադյանը։ Շուրջ 2 ժամ Սամվել Մուրադյանը հանրությանը քիչ հայտնի փաստերով ու բացահայտումներով ներկայացրել է հայ գրականության հանճարեղ ներկայացուցիչների Հովհաննես Շիրազի պարույժ Սևակի կյանքի և գործի վերաբերյալ հետաքրքիր մեկնություններ։ Հայ գրականության պատմության արժեքավոր էջերի այժմյան հասարակական կյանքում և կրթական ոլորտում արկախնդիրների վերաբերյալ կարևոր դասախոսությանը ներկա են եղել Աբովյանի համայնքապետարանի աշխատակիցները, գեղանկարիչ Ժորա Բարսեղյանը, ուսուցիչներ և աշակերտներ Աբովյանի հանրակրթական դպրոցներից։ Պատի վեր մեծ անուն գիտնականին հերթական անգամ հյուրընկալել Աբովյան քաղաքում և ջերմ մթնոլորտում լսել նրա յուրահատուկ վերլուծությունները, փոխանցում են Աբովյանի համայնքապետարանից։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 26-ից 27-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 56 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 10 հետախուզվող, կամավոր ներկայացել է 4 հետախուզվող։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում մարձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, մեկ մարդ զոհվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Ապրիլի 26-ին ժամը 17:40-ի սահմաններում Եղվարդ Նորգեղի ճանապարհին ՈՒԱԶ Մագնիսի ավտոմեքենան կողաշրջվել է։ 41-ամյա վարորդը և 35-ամյա ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են Հանրապետության տարածքում կա փակ ավտոճանապար։ Փակ է Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոցի Խաչմերուկից Քարիլիչ տանող ավտոճանապարը։ Գետապ Մարտունի ավտոճանապարի 7-րդ կիլոմետրին Եղեգիս գետի վրա կառուցված կամրջի փլուզման վտանգով պայմանավորված ճանապարհահատվածը միակողմանի երթևեկելի է։ Ստեփան Զմինդալարս ավտոճանապարը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են Հանրապետության տարածքում ապրիլի 28-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ապրիլի 29-ից 30-ին, մայիսի 1-ից 2-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան 3-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը ապրիլի 30-ին կնվազի 3-ից 5 աստիճանով։